Պավլիկի հարցազրույցից մի կտոր մի խոսքով լսեցի, որ ասում է, որ հեշտ է տարածքը վերցնելը, դժվար է մարդկանց հավատը վերականգնել, նա հեսա ասեմ ու գնալու եմ, լսեմ հլը մինչև վերջ ինչ է ասում Պավլիկը, ու ասեմ, որ ճիշտ է ասում, ես հաստատում եմ Պավլիկի ասած խոսքը, շատ հեշտ է իրականում, որ միայն թե ասենց լավ կազմակերպենք ու միայն ասենց լավ շռնդալից բանանենք, հակահարձակում անենք, կփախնեն ու հլը ավելի շատ կվերցնենք, ու դա է իրականությունը, ես Բոզի տղա Նիկոլը դրանից է պահում հիմա, հիմա էդ ինչ անում են Մուտիլովկայա, որ մարեն հանգարց են հերսի վրա դուրս չգան հակահարձակման, որտեվ կվերցնենք, և տենց են կարի լինեսուն թվին, որտեվ տվել էինք Հայաստանի 1/3-ը, տվել էինք Արցախը, տվել էին Կալցո, Մալցո, երկրաշարժ, մերկրաշարժ, հետո տեսակ, չեք տեսել, ճիշտ ասում, գալաթանում, որ մինչև հիմա իմ աքսորի վերաբերյալ հայտարարություն չի արել, ու քաղաքական հետապնդումների, վտարանդի գրողների, կաթողիկոսի, հայ հավատքի և այլն, գալաթա արել, որ մինչև հիմա ձեն չի անում ու իր ամբողջ շրջապատը, ու հենց դրա համար չի ստացվում, Պավլիկ, որ հավատ վերականգնվի, ու ոչ միայն ազգի համար խոր իմաստ պետք լինի Պավլիկը, ու նաև իրա համար, որտեվ վաղը Աստված մի արած է, որ տանեն փագեն, այդ բերդը ես եմ քանդելու իրան, հանեմ ընդեղից ու մնացած բոլորին, ու արժի խոր իմաստ լինի, ու բայց ճիշտ է ասում, ու ես արժի, որ մնացածի, ով այդ բաներից մի քիչ խաբար ա եղել, արժի կպնել այդ բանը բերել հետ, ինչքան հնարավոր արեք, մտքով կպեք Պավլիկին, Պավլիկ, հայտարարությունը տեմ սպասում։